Կուզենամ միասին բացենք սերներ Հակոբոսի թուղթը, 4-րդ գլուխը, եւ կարդանք 14 խոսքից, Հակոբոսի 4-ի 14-ը. Ինչ հրաշալի եղբայրն ասեց, որ հոգևոր աշխարհ այսօր լիքն է աղբով. Աղբը շատ է, fast food-ը շատ է, բայց ամենավորակյալ կերակուրը մեր Աստծո խոսքն է, ամեն։ Դե համար ինտերնետից դուրս գանք եւ մտնենք Աստծո խոսքի մեջ։ Այսօր ինձ ասին, որ ինտերնետի կապը կտրվել է եւ ինտերնետ չունենք, եթեր չունենք, ասի կապ չունի, կապ չկա, բայց երկնքի հետ կարևոր է մեր կապը անխափան լինի, ամեն։ Եվ Հակոբոսի թուղթը 4 գլուխ 18-րդ խոսքից կնայենք հիմա։ Կներեք, Հակոբոս 4:14-ը։ Հետևյալն է ասում Հակոբոսը, եւ ասում է՝ «Դուք որ վաղվա օրը չգիտեք»։ Ո՞վ գիտի վաղվա օրը։ Կա այստեղ մեկը, ով գիտի իր վաղվա օրը։ Մենք սիրում ենք ծրագրել, գրել, հատկապես ամերիկացիները ոչ միայն իրենց վաղվա օրը գիտեն, այլև 5 տարին հետո գիտեն, բայց չգիտեն, որ կարող է 5 ամիս հետո ինքը երկրի վրա էլ չլինի։ Եվ Հակոբոսը հարցնում է, ասում է՝ «Դուք որ վաղվա ձեր օրը չգիտեք»։ Եվ հետո մի հռետորական հարց է տալիս. Ինչ է գրված ձեր Աստվածաշնչում այդ հարցը։ Ինչպես է հնչում։ Ինչպիսի բան է ձեր կյանքը։ Ինչ է ձեր կյանքը։ Կարող ես կողքինիդ հարցնել մի հատ, ի՞նչ է քո կյանքը։ Ինչպիսի բան է քո կյանքը։ Շատ հռետորական հարց է։ Եվ շարունակության մեջ նա ասում է, մի անգամից տալիս է պատասխանը, մի գոլորշի է։ Հակոբոսն ուներ իր պատասխանը այս առումով։ Սաղմոս երգում կյանքը համեմատում էր ծաղիկի հետ եւ խոտի հետ եւ ասում է, որ այսօր կա վաղը, չորանում է եւ այլևս չկա։ Քրիստոսը հայտարարեց, ասեց, ես եմ ձեր կյանքը եւ եկել եմ, որ դու կյանք ունենաք եւ ավելին ունենաք։ Եվ այս վերջես, երբ որ ես մտածում եմ այս հարցի շուրջ, ի՞նչ է կյանքը, ի՞նչ է կյանքը, ես հավատում եմ, որ Սուրբ Հոգին տվեց դրա պատասխանը, որ ուզում եմ այսօր ձեզ հետ բաժնեցնել։ Քույրեր, եղբայրներ, այսօրվային падգամը այսպես է կոչվում՝ գործնական քննություն։ Կյանքը քննություն է։ Չգիտեմ, դուք երբևէ մտածել եք դրա մասին, թե ոչ, բայց այսօր հակիրճ կփորձենք դրա վերաբերյալ նայել եւ նաեւ աղոթել։ Երբ որ մենք հասկանում ենք, որ մեր կյանքը քննություն է, մենք նաև հասկանում ենք, որ մեր կյանքում որևէ անկարևոր բան չկա։ Մեր հանդիպումները, մեր խոսքերը, ինչ որ կատարվում է մեր կյանքի հետ, դա այդ քննության մի մասն է կազմում։ Հետևաբար մենք ավելի զգաստ ենք դառնում եւ ուրشادիր ենք դառնում, որ քննությունը հանկարծ չտապալենք։ Հասկանում ենք նաև, որ մեր ամեն օրը քննություն է։ Այդպես է թե ոչ։ Ես այդպես եմ նայում իմ կյանքին այս падգամից հետո, որ իմ ամեն օրը քննություն է։ Երբեմն լինում են, որ քնությունները շատ ծանր են լինում, ծանր քնություններ։ Եղբայրը խոսեց ներելու մասին, ոմանց համար ներելը ծանր քնություն է։ Երբեմն այդ քնությունը աննկատ են տալիս, բայց տալիս ենք եւ չենք էլ հասկանում, ինչպես ավարտեցինք այդ քնությունը։ Այս ընթացքը շատ ուսանողների համար քննաշրջան է, քննական ընթացք է քնությունների, եւ շատերը կհասկանան, ինչի մասն ենք մենք խոսում։ Եվ սովորաբար ամեն քննությունից հետո ինչ է տեղի ունենում ես հետ, մենք ստանում ենք գնահատական, մենք մի դասարանից տեղափոխվում ենք մյուս դասարանը, մի մակարդակից մյուս մակարդակը, կամ էլ ընդունվում ենք մի հաստատություն։ Եվ նույնն էլ Աստծո մոտ, քույրեր, եղբայրներ, ամեն քննությունից հետո, երբ որ մենք հանձնում ենք այդ քննությունը, մենք վարձատրվում ենք, մենք բարձրանում ենք նոր մակարդակ, մենք նոր հասկացություն ենք ձեռբերում Աստծո մոտ։ Նկատել եք, քննության ժամանակ սովորաբար մեր ուսուցիչներն ինչպիսին են։ Խիստ են, բացի խստությունը, նաև ինչ են, լուր են։ Նկատել եք դա թե ոչ։ Այն ուսուցիչը, որ միջև քնությունը անընդհատ խոսում եւ խոսում եւ բացատրում էր եւ ասում էր, այս հարցը քնության մեջ է լինելու, երեխեք ուրشادիր կլինեք, հիմա երբ որ գալիս է քնության պահը, լուր է եւ ոչ մի ձայն չի անում, ներկա է, բայց լուր է։ Դու դիմում ես, հայցում ես իր օգնությանը, կո հայացքը աղերսում է նրան, նրանից մի հուշում, բայց նա քեզ ոչինչ չի հուշում։ Եվ ես նկատում եմ, երբ որ մեր հոգեվոր կյանքում գալիս է այդ պահը, երբ որ Աստված մեզանից քննություն է վերցնում,
Դավիթ նաղերսում էր եւ աղոթում էր, ասում էր. Աստված իմ, ինչու ես երեսը թաքցրել ինձանից եւ ինչու ես ինչ լուր։ Ինչու չես խոսում։ Դա քննության կարևոր մի պահ էր, որ Աստված վերցնում էր Դավիթից եւ մեզանից։ Նա այլևս մեզ չի սովորեցնում, այլ նա սպասում է մեր սովորացրածը, արդյոք մենք ճիշտ կհանձնենք մեր քննությունը։ Եվ գիտեք, բարի լուրն այն է, որ մեր Աստված ուզում է, որ դու հանձնես քո քննությունը։ Նա շագրգռված է, որ դու ամենաբարձր գնահատականը ստանաս։ Եվ դրա համար նա ամեն բան անում է, որ դու գերազանց ստանաս։ Բայց գիտեք, որպեսզի քննությունը գերազանց ստանանք, ոչ թե քննության օրը պետք է ուսուցչի հետ խոսալ, այլ երբ դրանից առաջ պետք է հաղորդակցվել եւ նրանից սովորել, որպեսզի քննության ժամանակ, երբ որ մեր ուսուցիչը լուրը լինի, մենք կարողանանք գերազանց հասնել մեր քնությունը։ Առաջի Կորինթացիների 10-րդ գլխի մեջ 13-րդ խոսքում, եթե կարող ենք նայել էկրաններին, եթե այո, ասում է ձեզ ուրիշ փորձություն չի պատահի։ Իրականում փորձություն բառը եւ քննություն բառը անգլերենում նույն բառն է, test բառն է։ Test շատ հետաքրքիր է հնչում։ Եվ ասում է ձեզ ուրիշ քննություն կամ փորձություն չի պատահի, բացի մարկային փորձությունից։ Քուր երեխաներս, համոզված եմ եւ հավատում եմ, որ փորձությունն էլ քննություն է մեզ համար, այո։ Քննությունն էլ փորձություն է մեզ համար։ Քննության միջոցով փորձում են մեր գիտելիքները եւ փորձության միջոցով էլ տեսնում են, արդյոք մենք պատրաստ ենք։ Եվ ասում է, բայց Աստված հավատարիմ է։ Կարող ենք բարձրաձայն ասել, Աստված հավատարիմ է։ Ով է անցնում այսօր փորձությունների եւ քննությունների միջոցով։ Կան մարդիկ, որով հիմա քննություն են անցնում, փորձություն են անցնում։ Ահա շակերտներն ասին, այո, ես հայերենի քննությունս փորձություն այս համար իսկական դարձել։ Բայց խոսքը դպրոցական քննության մասին չի, ինչ է կյանքը, կյանքը քննություն է։ Ամեն օրը մեր քննություն է։ Բայց ամենածանր քննությունների մեջ ես ուզում եմ ասել, այս բայցը կա, Աստված հավատարիմ է։ Եվ ինչու՞ն է նրա հավատարմությունը, նա ձեզ չի թողնի, կարող ես ինքդ քեզ ասել, Աստված չի թողնի, կարող է մարդը թողնի, բայց Աստված չի թողնի, ինչ չի թողնի, չի թողնի ձեր կարողությունից առավել փորձվելու, այլ փորձության հետ, եսեք ինչ Աստված մեզ համար պատրաստել, ելքն էլ կպատրաստի, որ կարողանակ դիմանալ։ Հետևաբար ելք կա, ուսակցության մասին չի խոսքը, քաղաքական լոզում չի սա, սա Աստվածաշնչյան կարգախոս է, մեր Աստված մեզ համար ելք է պատրաստել։ Գուցե դու հիմա քեզ թվում է, թե անելանելի վիճակի մեջ ես, բայց ուզում եմ անընդհատ քեզ հիշեցնես, Աստված ինձ համար ելք է պատրաստել, եւ ես այս քնությունը կհանձնեմ եւ գերազանց կհանձնեմ, Աստծո շնորհքով կհանձնեմ այս քնությունը։ Հակոբոս 1:12-ում էլ Հակոբոս առաքյալը անդրադառնում է այդ քնությունը, ինչպես պետք է տանք, որ այդ քնությունը, լսել եք այդ հայտնի արտահայտությունը, «Экзамены для меня всегда ինչ праздник»։ Եվ ուրախությամբ գնում են քնության, եւ իրականում ես տեսնում եմ, որ դա Հակոբոսից է գալիս, որտեղ ասում է, ուրախացեք, երբ որ ընկնում եք կերպորձությունների մեջ, եւ ասում է, երանելի է այն մարդը, ով թանկանոց մեքենա է քշում եւ ամենավերջին iPhone-ն է բռնում։ Սա աշխարհի երանության մեջ, բայց Աստված երանի չի տալիս նմանեն, Աստծո երանելին ով է, ով համբերում է փորձության, ով համբերում է քննությանը, որովհետև փորձվելով կստանա iPhone 13։ Ինչ կստանա? Կստանա կյանքի պսակը։ Երբ որ նոր էր այս iPhone-ները դուրս եկել, iPhone 2-ն էր, թե 3-ն էր, կարդացի մի չինացու մասին, որ իր երիկամը ծախել էր, որ iPhone ձեռք բերեր։ Սամվել եղբայր ճանաչում է չինացուն։ Եվ գիտեք, հիմա այդ iPhone 3-ը, ով iPhone 3 բռնում, ով օգտագործում iPhone 3, չկա, նրա երիկամն էլ չկա։ Բայց Աստուխոսքն ասում է, եթե դու դիմանաս փորձությանն ու քնությանը,
ոչ թե նյութ եղել մի բան կստանաս, այլ կստանաս մի բան, որ հավիտենական է, դա կյանքի պսակն է, որը տալիս է անձամբ Աստված, որը խոստացել է իրեն սիրողներին, բայց Աստված պարզապես իրեն սիրողներին չի շռայլում ամեն մեկին այդ պսակը, այլ ում է տալիս, ով որ համբերում է փորձությանը, Աստված ջան, համբերություն եմ ուզում, բայց հենց հիմա եմ ուզում, հենց հիմա եմ ուզում, չել համբերում, ով որ դիմանում է համբերությանը, կյանքի պսակը կստանա, քննություն, Եվ Աստված այդ քննությունը վարձատրում է այն նույն պսակով, որ Հոբին տվեց, Պողոս առաքյալին տվեց, Դանիելին և Նոհին տվեց, Աստված ուզում է այդ պսակը քեզ էլ տա։ Ինչ է դրա դիմաց պահանջում, որպեսզի մենք համբերենք քննության ժամանակ։ Ովքեր են երբևէ քննություն հանձնել, դպրոցում, համալսարանում, հա։ Եվ ես հիշում եմ, երբ որ համալսարանական իմ քննությունների ժամանակներ, որքան կյանք, ջանք, ներվ էինք դնում այդտեղ, նիհարում էինք, ջղայնանում էինք, մեզ զրկում էինք շատ բաներից, որպեսզի քննությունը լավ ստանանք։ Եվ ես հիմա, երբ որ հետ եմ նայում, տեսնում եմ, որ երբեմն շատ անգամ որոշ բաներ անիմաստ ինձ համար կորուստ էր։ Եվ երանի թե մենք, երբ որ Աստծո առաջ են քննություն տալիս, այդպես երրանդ գործադրենք, չէ, այդպես առանձնանանք մեր սենյակում, պահեցողության մեջ, համբերատարության մեջ, որտեղ Աստծո մոտ մենք քննության ենք գնալու։ Եվ շատ անգամ մենք տապալում ենք այդ քննությունը, բայց մարդու առաջ քննության համար ամենալավ ձևով ենք պատրաստվում։ Շատ տարիներ առաջ մի երիտասարդ կնոջ էի ծառայում, որ իր ամուսնուն դավաճանել էր, Եվ պարբերաբար, եւ երկարաժամկետ, եւ դավաճանել էր իր ամուսնուն, եւ խոստովանեց, ներողություն ստացավ, թողություն ստացավ, փորձեց ջան գործադրել, որ կյանքը փոխվի, վերադարձավ իր ընտանիք, անցավ որոշ ժամանակ, որ գալս էր եկեց, հետո դա դադարեց գալ, հետո ասում լսի, բայց ինչ չես գալիս, չէ՞ որ Աստված քեզ այդքան մեծ մեղքից ներել է, Ոյ, ասում ինչ ես ասում, ամուսինս իմանա, որ գալիս եմ, եկեղեցի կմորթի, կսպանի ինձ։ Ես ասում եմ, այդ որ դու մեղք էիր գործում ու քո ամուսնուն դավաճանում էիր, դու չէիր մտածում, որ քո ամուսինը քեզ կմորթի, հանուն հավատքի հիմա դու վախենում ես, որ այդ քայլն անես։ Մարդիկ մարդու առաջ քնություն տալուց ինչքան են զգաստանում ու ձգվում, որ բարձր գնահատական ստանան, բայց Աստծո հանդեպ որքան են փորձում չարաշահել, ճողոպրել, մանիպուլացնել եւ այլն։ Գիտեք, մենք ես կարծում եմ, մեր Աստված մեզանից քնություն է վերցնում շատ անգամ։ Եվ եթե մենք նայենք մեր կյանքին, կտեսնենք, որքան տապալված քննություններ ունենք մեր թիկունքում։ Երկրորդ օրինաց 8-ի 2-ում Աստված բացատրում է Իսրայելին, թե ինչի նա հանեց Եգիպտոսից, բերեց անապատ ու միանգամից չմցրեց Քանանի երկիր, որտեղ ասեց անապատը այն վայրն է լինելու, որտեղ դու պիտի քննություն անձնես իմ առաջ։ Հիշիր այն ամբողջ ճանապարհը, որով քո Տեր Աստվածը 40 տարի մանացեց քեզ անապատում, որպեսի խոնարեցնի քեզ, այ քեզ հաստա պարանոց ազգ, 40 տարում չսովորեց խոնարվել Աստծո առաջ, և ամեն անգամ ձախողվում էր, երբ որ գալիս էր խոնարհության քննությունը, ձախողվում էր։ Ես չեմ կարծում, Աստված նախատեսել էր 40 տարի իրան սպահել անապատում։ Եթե մենք նայենք Աստծո տված խոստումին Աբրահամին և Հակոբին, քանի տարի էր նախատեսել, չէ՞, 400 տարի, եթե չեմ սխալ եղբայրներ, բայց չէր ասում 440 տարի, կամ 30, կամ հա։ Բայց ամեն դեպքում նրանք տապալեցին այդ քնությունը, ամեն անգամ, երբ որ գալիս էր քնության պահ, Աստված ասում է, չէ, դուք պատրաստ չեք խոստումների մեջ մտնելու, դուք որ մտաք Քանանի երկիրը, կապականեք այդ երկիրը, դուք տապալեցիք քնությունը, որպեսզի քեզ խոնարեցնին, քեզ փորձելու համար և իմանալու, թե ինչ կա քո սրտում։ Ահա թե ինչ էր Աստված, ինչու էր քննություն վերցնում Իսրայելից, որպեսզի իմանար ոչ թե ինչ կա նրա գրպանում, ոչ թե ինչ կա նրա ծրագրերի մեջ, այլ ինչ կա նրա սրտում, Եվ թե կպահես արդյոք նրա պատվիրանները, թե ոչ։ Եվ շարունակության մեջ էլ, եթե ունենք շարունակությունը, այնտեղ Տերը խոսում է այդ մասին, որ դու ուղղակի տապալեցիր քնությունը։ Դրա համար
դարձ իր շրջանս հյուր։ Հոբը, բայց միչև հոբը տեսնում ենք, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսն էլ իր քնությունը հանձնեց Աստծո առաջ, եւ որտեղ հանձնեց, հենց նույն անապատում հանձնեց, եւ 40 տարվա փոխարեն 40 օր հանձնեց։ Ունենք հաջորդ խոսքը։ Նա քեզ խոնարեցրեց եւ քաղցած պահեց։ Ո՞վ էր պահում քաղցած Իսրայելին։ Աստված։ Ո՞վ էր կերակրում մանանայով, նորից Աստված, որին դու ոչ ծանոթ էիր, ոչ էլ քո հայրերը, որպեսզի քեզ հասկացնի, թե մարդը ոչ միայն հացով է ապրում, տեսեք քննության կետը, ինչի համար է ես դա անում, որ դու հասկանայիր դա, այլ մարդը ապրում է նաև այլ այն ամեն խոսքով, որ դուրս է գալիս տիրոջ վերանից։ Ո՞վ այս խոսքերը կրկնեց անապատում։ Հիսուսը։ Նա հանձնեց այս քննությունը, գերազանց հանձնեց, հացի քննությունը, երկրպագության քննությունը, հիշում եք, փորձության քննությունը, եւ նա անապատից դուրս եկավ կարմիր դիպլոմով ու գերազանց գնահատականներով։ Քույրեր, եղբայրներ, անգամ ես չեմ էլ ուզում, որ մենք միջակ աշակերտները լինենք Հիսուսի։ Ես ուզում եմ մենք գերազանց գնահատականներ ունենանք, կյանքի դիպլոմը ստանանք եւ կյանքի պսակը ստանանք նրանից, ամեն քնություն հանձնելու ժամանակ։ Սաղմոսի մեջ մի աղոտ կա, երկու աղոտ կա, ավելի ճիշտ նույն կերպ, եւ Դավիթը կրկնում է դա 26 Սաղմոսի 2-րդ խոսքում եւ 139 Սաղմոսի 23 խոսքում, ասում է փորձիր ինձ, մեկ այլ տեղ գրված է քննիր ինձ, այսինքն իսկ քննության ենթարկիր։ Կարող ենք այդ աղոթքը անել, թե չէ։ Լավ մտածեք, լավ մտածեք, որովհետեւ Աստված կարող է լուրջ վերաբերվել, կարող է հավատալ, որ դու անկեղծ ես, եւ գա քեզ փորձելու եւ քննելու։ Մեկ այլ տեղ ասում է, ես Իսրայելին եւ Երուսաղեմին դարբնոցում այդ հնոցի մեջ պիտի փորձեմ, իբրև մի ոսկերիչ, փորձիր ինձ, ով Աստված, եւ ճանաչիր ինչը իմ սիրտը, քննիր ինձ եւ ճանաչիր իմ մտածմունքները։ Ես կարծում եմ, որ սա շատ խոր աղոթք է։ Եղբայրն ասեց, 3 աղոթք ունեմ, որ ամեն օր աղոթում եմ, կարծում եմ այս 3-ից մեկը գոնե սա պիտի լինի։ Աստված, քննիր իմ սիրտը, փորձիր իմ սիրտը։ Առաջի անձնավորությունը, որ մենք տեսնում ենք, որ տապալեց Աստծո քննությունը, կարող եք կռահել ովքեր էին։ Ադամը եւ Եվան։ Գիտեք ինչ քննություն էր այդ քննությունը։ Դա հնազանդության քննություն էր։ Երբ որ Աստված նրանց ասեց, որ ինչ որ բան կա, որ չպետք է անեին, եւ մարդը տապալեց այդ քննությունը։ Կան չէ ուսանողներ, որ սիրում են ապարիկով ստանան իրանց քնությունը։ Ընկեր Բարսեղյանի ինչ կլինի, նշանակի հետո անպայման կպարապեմ, անպայման։ Տեսել եք այդպիսի ուսանողների։ Գիտեք ինչպիսին այդ ուսանողը ինքնախապյության մեջ է։ Այդ ով այդ հարիֆը կներեք ես արտարության համար, որ արդեն 5-ը ստանա ու հետո գնա նորից պարապի այդ քնությունը։ Աստծո մոտ ապարիկ չենք կարող ստանալ մեր քնությունը։ Ներկա ժամանակում, ինչպես որ Ադամ առրեսվեց դրա հետ, եւ նրանք տապալեցին, եւ դա ճակատագրական եղավ բոլորիս համար։ Ես չգիտեմ, որ գնանք երկինք Ադամին, եթե գտնենք այնտեղ ինչ ենք անելու, ոնց ենք հաշտվելու իրա հետ։ Իհարկե Սամվելը արդեն հաշտա Ադամի հետ, փառք Աստծո։ Ուզում եմ հարց տալ, միթե Ադամի եւ Եվայի քննությունը ծանր քննություն էր։ Միթե բարդ քննություն էր, միթե իրանց կաշվից պիտի դուրս գային, որ այդ քննությունը անցնեին, դա շատ պարզ քննություն էր, եւ այդ քննությունը վերաբերում էր ոչ թե ինչ-որ բան անելուն, այլ ինչ-որ բան չանելուն։ Չէ, պետքա չանեին ուղակի, բաներ կա, որ Աստված ասում է արա, բաներ էլ կա, որ ասում է մի արա։ Հիշում եք պատվիրանը, սկզբում ասում է ինչ պիտի անես, հետո ասում է ինչ պիտի չանես։ Սիրիր քո Տեր Աստծուն, երկրպագիր քո Տեր Աստծուն, չէ՞, պատվիր քո հորն ու մորը, հետո սկսում են ինչեր արգելքները, մի արա, բայց ստարքիրը մենք միշտ կենտրոնանում ենք միի վրա, եւ չեն կենտրոնանում այն բաների վրա, որ պիտի անենք, որովհետեւ արգելքի մեջ ավելի մեծ ուժ կա եւ վախ կա։ Աստված Ադամից չէր պահանջում, որ նա ինչ-որ գերբնական բաներ աներ, այլ պահանջում էր, որ մի բան չաներ պարզապես,
բայց արգելք ավելի զորավոր ուժ իր այս ներկայացրեց։ Օրինակ, եթե հիմա ձեզ ասեմ, մի մտածեք վարդագույն փղի մասին, դուք ի՞նչ կանեք։ Ո՞վ մտածեց վարդագույն փղի մասին հիմա։ Այ այնտեղ 1 2 մի քանի օքի արդեն մտածին վարդագույն փղի մասին։ Բայց ես ձեզ ախրացի, մի մտածեք վարդագույն փղի մասին։ Չի ստացվում։ Որտեղ այն ինչ որ արգելքա մեզ գրավում է։ Դենաս այդ վարդագույն փիղը ինչպիսին է, դու մի անգամից պատկերացնում ես իրեն։ Եվ ինչ որ արգելք ունի, դա սկսում է քեզ հետաքրքրել։ Դա հնազանդության ակտ էր, որ Ադամը պիտի աներ։ Հնազանդության առարկայից Ադամն ու Եվան կտրվեցին, տապալվեցին և զրո ստացան։ Եկեք խոստովանենք այդ առարկայից ինչքան ենք մենք կտրվել, ովքեր են կտրվել հնազանդության առարկայից։ Մի քանի հոգին, փառք Աստծո, մեծ մասս հնազանդներ ենք, փառք Տիրոջը։ Եկեք առաջ անցնենք, ուրեմն, սա մեզ չի վերաբերում։ Գիտեք, ոմանք կարող ասեն, բայց Աստված ինչու է այդ ծառը դրեց հենց կենտրոնում, ախր ինչի Ադամի աչքերի առաջ դրեց այդ ծառը։ Գիտեք, Աստծո համար ամենակարևորը սա էր, նա ուզում էր իմանալ Աստված հավատարիմ կլինի իրան թե ոչ։ Երբեմն Աստված կարող է նման քննության մեզ ենթարկել, մեր հավատարմությունը, թե ամուսնական կյանքում, թե հոգևոր կյանքում։ Երկրորդ անձնավորությունը, որ քննության կանչվեց Աստծո առաջ, այս պատգամ մեջ իհարկե արագ կանցնեմ, Աբրահամն էր։ Ով է հիշում Աբրահամին, ինչ քննություն էր Աբրահամի քննությունը։ Աբրահամի քննությունը սիրո և երկյուղի քննություն էր։ Հիշում եք, երբ որ Տերը տվեց նրան ամենաթանկ, ամենանվիրականը, Իսահակին տվեց, իր միածին որդուն շնորհեց, որ Սառայից վերջապես նա ժառանգորդ ստացավ, և երբ որ Իսահակը կտրվեց կաթից, չէ, երբ որ նա տոն արեց, ուրախություն էր դա բոլորի համար, և Աբրահամ մտածում էր, վերջ, փառք Տիրոջը, հանձնեցի քնությունս։ Աստված Աբրահամին ասեց, տղես, նոր ա սկսվում քո քննությունը, նոր։ Եվ ես կարծում եմ, եթե Աստված Աբրահամին ասեր Սառային զոհի, ամենայն ուրախությամբ, ինքը արդեն երկու անգամ զոհաբերել էր Սառային, անգամ եթե իր կյանքն ուզեր, Աբրահամը կդներ իր կյանքը, բայց Իսահակը դա շատ ծանր քննություն էր, դա շատ ծանր գին էր Աբրահամի համար։ Ինչ արեց Աբրահամը, Ծնդոս 22-ի 12-ում, եթե կարող ենք նայել էկրաններին, Ծնդոս 22-12-ում, երբ որ նա արդեն պատրաստ էր այդ քննության պահը եկավ, որ հանձնի, և Աստված ձայն տվեց, ասաց, ձեռք մի տուր տղային, ոչ մի բան մի արա նրան, որովհետև հիմա իմացա, մեկ այլ տեղ գրված է, հիմա հասկացա, որ դու վախենում ես Աստծուց, և քո միակ որդուն չխնայեցիր ինձանից։ Աբրահամը ինչ արեց քնությունը, ինչ ստացավ, գերազանց գնահատական ստացավ։ Եվ պատկերացնում եք, Աբրահամ ինչ ուրախությամբ սարից իջավ, մի մեծ բեռ իր ուսից գլորված, որ վերջապես հանձնեց այդ քնությունը Աստծո առաջ, պարզ երեսով կանգնեց։ Եկեք խոստովանենք, քանի անգամ ենք ամաչել Աստծուց, մեր անհամբերության պատճառով, մեր անզսպվածության պատճառով, մեր բնավորության պատճառով Աստված ամաչեցրել է մեզ, գուցե ոչ դիտավորյալ ամաչեցրել է, բայց Աբրահամ այդ օրը պարզ երեսով սարից իջավ Աստծո առաջ։ Երրորդ անձնավորությունը, որին Աստված քննության ենթարկեց և ցավոք ձախողվեց այդ պահին, Եզեկիա թագավորն էր։ Երկրորդ մնացորդած 32-ի 31-ում գրված է, ասում է, այսպես, երբ Բաբելոնի իշխանները դեսպաններ էին ուղարկել նրան մոտ, հարցնելու այն նշանի մասին, որ տեղի էր ունեցել երկրում, Աստված թույլ տվեց, անգլերենում գրված է, Աստված հետ քաշվեց, որ նրան փորձի, և իմանա այն ամենը, ինչ կար նրա սրտում։ Շատ հետաքրքիր է անգլերենը գրված, Աստված հետ քաշվեց մի պահ, իր ներկայությունը հետ քաշեց, որ տեսնի Եզեկիան ինչպես իրեն կդրսևորի,
Եվ հիշում եք պատմությունը, նա բացեց տաճարի գանձարանները թշնամու առաջ, նա պարծեցավ, նա հպարտացավ, նա իրեն վերագրեց այդ փառքը, եւ դա եղավ իր մեծագույն տապալումն ու ձախողումը. Ես տեսնում եմ այս խոսքերի մեջ գաղտնիք կա, որ երբեմն Աստված հետ է քաշվում, մի պա, իր ներկայությունը չի նշանակում բացակայում է մեր կյանքում, բայց չենք զգում իր ներկայությունը. Երբ որ դու մենակ ես, հիշում եք Ադամն ու Եվան այդ մեղքը գործեցին, բացի իրենցից նաև օձը կար եւ Աստված չկար ֆիզիկապես այդտեղ, հետո եկավ. Ինչպես ենք մենք վարվում, երբ որ Աստծո հայացքից չակերտավոր դուրս ենք, երբ որ եկեղեցուց դուրս ենք, երբ որ մեր շուրջը հավատացյալներ չկան, երբ որ մենք մենակ ենք գտնվում, սա քննություն է մեզ համար, երբ որ օտարության մեջ ենք ու ոչ ոք մեզ չի ճանաչում, սա մեզ համար քննություն է. Ես հիշում եմ տարիներ առաջ, երբ որ Պետերբուրգում էի գտնվում եւ Մոսկվայից գնացքով գնացի Պետերբուրգ, դուրս եկա կայարան, հետո գնացի հյուրանոց, որ հաջորդ օրը ծառայություն կա, հենց հյուրանոցի դռների մոտ պետք է ներս մտնեմ, մեկ եկավ ու ինձ գրկեց սենց ամուր, նայում եմ մի հատ աղջիկա, ասում է թույլ տվեք ձեզ գրկեմ. Եվ պատկասեք ակնթարթներ այդ ամեն ինչը տեղի ունենում. Օտարություն, մարդ չկա, ոչ ոք չկա, մարդ կողքը չկա, քեզ չեն ճանաչում, բայց այդ ակնթարթի մեջ է տեղում քո քննությունն ու քո հաղթանակը. Դեք եթե ինչ եղավ, ուղղակի փախա եւ ինքը ծիծաղեց իմ հետևից. Դա ծեց է սով էր, որ քննությունը ուղղակի սենց իր առաջ ես տապալվեցի, Աստծո առաջ ես հաղթեցի. Երբեմն մենք էլ կարող է տարբեր միջավայրերում լինենք, դե լավ, հիմա փորձի, հիմա ով է տեսնում, ոչ ոք չի իմանա. Եվ այդ միլի վարկյանների մեջ է, որ դու հանձնում ես քո մեծագույն քննությունները, քո երեխաներ. Եզեկյան տապալվեց, եւ Աստված տեսավ, որ իր սրտի մեջ թաքնված փառամոլություն կար, եւ մարկային փառասիրություն. Աստված ոչ միայն քննում է մեր գործերը, Աստված մեր սիրտն է քննում, ամեն. Թանկը եւ ամենակարևորը, եւ ցավոք շատերս տապալվում ենք, եկեք համաձայնվենք, որ մեր բնավորությունը քննության է երբեմն ենթարկվում Աստծո կողմից. Աստված ուզում է ստուգի քո արձագանքով, քո վերաբերմունքով, արդյոք դու այն ես, ինչ որ եկեղեցում ես ասում, ինչ որ դու ուրիշների առաջ ես քեզ ցույց տալիս. Եվ երբեմն կարող են մեր կյանքում խնդիրներ առաջանալ, կոնֆլիկտներ մարդկանց
հիվանդություններ եւ Աստված ուզում է ստուգիքով վերաբերմունք այդ ժամանակ ինչպիսին կլինի իր հանդեպ ես կարծում եմ մեր հոբ մարգարեն մեծագույն քնությունը հանձնեց եթե մենք նայենք հոբը թե ինչա գրում Աստծո մասին եւ այդ քնության մասին հոբ Մեկ օր գլխի 14-րդ խոսքը, եթե մենք ունենք էկրանների վրա նայելու, 31-ի 14-ը Հոբը հետևյալն ասաց. Ես Աստված, այո, ասում այն ժամանակ ես ինչ կանեմ, երբ Աստված վեր կենա ու երբ նա քննի, ես ինչ պիտի պատասխանեմ։ Հոբը հասկանում էր, որ սա քննություն է, եւ Աստված իրենից պատասխան է պահանջելու։ Ոչ միայն հաջողություն, այլև անհաջողությունն է քնություն է մեզ համար։ Ոչ միայն առողջությունը, այլև հիվանդությունն ու ցավը կարող է քնություն լինել մեզ համար։ Ինչպես ես դու դրսևորում։ Մեղադրում ես Աստծուն, անպատվում ես նրան, թե փառաբանում ես նրան։ Եվ այսօր Աստված ողորմություն անի, որ մենք ճիշտ հանձնենք մեր քնությունը։ Մեկ այլ անձնավորություն, որ տապալեց իր քնությունը Պետրոսն էր։ Դա դավանանքի քննությունն էր։ Ինչ մեկ Հիսուսն ասաց, ով որ մարդկանց առաջ ինչ անի, ինձ դավանի, ես էլ նրան կդավանեմ Աստծո եւ հրեշտակների առաջ, բայց ով որ ուրանա, ես էլ նրան կուրանամ։ Եվ Պետրոսը ինչ մեկ այդ կրակի մոտ մի փոքրիկ աղջիկ նրանից քննություն վերցրեց, որ ախր դու ես հավատացյալ։ Չէ՞, դες բան չկա։ Չէ, բայց քո խոսալը քեզ մատնում է։ Եկեք խոստովանենք, որ աշխարհիկները մեր լեզուն հասկանում են։ Չէ, որ ասում ես, Տերը օրհնի, շուրենգալ հավատացյալ ես։ Եթե որ ասես մեղայ Աստծո կամ փառք Աստծո, այդ նորմալ է, դա իրանց լեքսիկոնն է։ Որ ասում ես Աստված օրհնի քեզ, արդեն մի անգամից մեր մղթար եղբայրը որտեղ որ լինի, այդ լեքսիկոնով մի անգամից իրան մատնում է, որ ինքը, ովա իրան մատնում է, բայց Տիրոջը դավանում է։ Եվ Պետրոսը տապալեց այդ քնությունը։ Վերջի անձնավորությանը տեսնենք ֆինանսների քննություններ։ Ղուկաս 12-ի մեջ մի մեծահարուստ ենք տեսնում, որին Աստված այդ տարի որոշեց առատ օրհնել։ Գիտեք, որ հարստությունն էլ Աստծո օրհնությունն է, եւ Տերն է հաջողություն տվողը։ Եվ ասում է, այս մարդը այդ օրհնություններից այնքան էր կուրացել, որ հարց տվեց, ասեց, «Ինչ անեմ իմ օրհնության հետ»։ Դու տեսեք, միչև այդ նախաբանում Հիսուսն ասում է, տեսեք եւ զգուշացեք ագահությունից։ Ինչի համար էր Աստված իրան օրհնել, որպեսզի քններ սրան։ Այդ թողը, այդ օրհնությունը, այդ առատությունը իրականում ոչ թե ուղղակի օրհնություն էր վայելքի համար, այլ քննություն էր։ Եվ երբեմն Աստված կարող է մի գումար տալ մեր ձեռքը, մի օրհնություն տալ մեզ, ոչ թե նրա համար, որ մենք տանենք, վատնենք, այլ ուզում է տեսնի, ես ոնց կծախսի, տեսնեմ ոնց կվարվի սրա հետ, որ տեսնեմ արժի սրան ավելին տալ, թե չէ։ Տեսեք և զգուշացեք ագահությունից, որովհետև մարդու կյանքը նրա կուտակած ունեցվածքը չէ։ Եվ ինչ արեց այս մարդը, ասեց, ինչ անեմ, այսքան շատ օրհնությանը, լավ, սենց կանեմ, նոր շտեմարաններ կշինեմ, ու կփագեմ, ասես, կամբարեմ ու կամբարեմ ինձ համար, հետո կասեմ, դե վայելի ամբողջ կյանքդ։ Եվ այդ գիշեր Աստված նրա հոգին ինչ արեց, նրանից հանջեց։ Կարանք ասենք, այս մարդը քնությունը չհանձնեց։ Եվ անհավատարի մեղա ֆինանսների մեջ։ Քուրերի եղբայրներ, ես հավատում եմ, որ ընծան սուրբերի կարիքներին մասնակից լինելը տասանորդը ինձ համար կարևոր քննություն էին ֆինանսների մեջ։ Եվ ես մի բան եմ տեսել իմ ամբողջ կյանքում, քչի մեջ հավատարիմ լինողը, Աստված շատի վրա է դնում։ Եվ երբ որ մի բան է տալիս Տերը քեզ, նախ մի բան իմացի, եթե դու ասում ես, որ իմ կյանքը քոնն է, հետևաբար քո ֆինանսներն էլ նրանն են, այլ քոնը չի։ Եվ գիտեք, ես շատ անգամ ինչպես եմ վարվում, երբ որ գալիս է գումար ծախսելուն, ես ասում եմ, Տեր, սա ախր իմ գումարը չի, քանի որ քո գումարն է, ես քեզ հարցնում եմ, թույլ կտաս, որ այս բանը ես անեմ, թե ոչ, որտեղ ես հասկանում եմ, անգամ ես ինքս ինձ չեմ պատկանում, եւ ինչ որ ունեմ, նրանն է, ամեն։
Դրա համար շատ կարևոր է, որ մենք ագահության քննությունը, ինչպես են հանձնում ագահության քննությունը, արդյոք առակազ գրքի են խոսքերը ցիտելով, որ չգիտեմ, մի վստահիր, այլ ապավինիր տիրոջը, քո ունեցվածքով պատվիր տիրոջ, առատությամբ տվող, առատությամբ կսերմանե գրվածը, այդպես չեն հանձնում, ինչպես են հանձնում, չէ, մեր զբաց ձեռքով, մեր տվող ձեռքով, երբ որ դա ոչ թե գլխով ենք ասում, այլ ձեռքով ենք ասում։ Եվ այն ժամանակ, երբ որ դու հանձնում ես այդ քնությունը, Աստված քեզ վարձադրում է շատ ավելին, քան դու ունես։ Շատ մարդիկ կան Աստծո, որ հանձնեցին, ոմանք տապալվեցին։ Օրինակ Դանիելը հանձնեց աղոթքի և վստահության քնությունը, ստացավ գերազանց։ Սեթրակ, Միսակ, Աբեդնակովը ինչ արեցին, իրանց երկրպագության քննությունը հանձնեցին կրակի մեջ և ստացան գերազանց։ Եսթերը հավատքի և վստահության քննություն հանձնեց և հաղթեց ամբողջ Պարսկաստանի արքունիքի մեջ։ Աստված մեզ ուզում է այսօր քննության ենթարկելը, մեր բնավորություն առաջին հերթին։ Ուզում է ստուգել, որքանով ենք մենք ճիշտ արձագանքում իրավիճակներին։ Դեք շատ մեր տնային տնտեսուհիները վառարաններ ունեն իրանց տան մեջ, և մեր վառարանների վրա ինչ կա, մի հատ ժամացույց կա, ունենք ժամացույց, չէ, և ունենք, բայց ասեք չենք օգտագործում, բայց շատերն օգտագործում են, դնում են օրինակ կես ժամի վրա իմանալով, որ այդ ուտեստը կես ժամում պիտի պատրաստվի, և կես ժամ հետո վառարանը ծնգում է զարթուցիչի նման, և դու հասկանում ես, որ հան ժամանակն է, բայց դրանով չես արխայնանում։ Ինչ են անում տնային տնտեսուհիները, նրանք բացում են վառարանը, վերցնում են դանակը կամ պատառաքաղը, և ինչ են անում, այդ խոցում են։ Մեր Գրիշ եղբայրը ամեն անգամ, երբ որ խորոված է պատրաստում կրակի վրա, դու ասում ես, Գրիշ, ախր վառվեց, արդեն պատրաստ է, Գրիշ, երիկա, հանի, չէ, ասում ես, մի րոպե, դանակը վերցնում է, միսը կտրում է, դու ասում ես, տես, հլը պատրաստ չի։ Շատ անգամ մենք նման ենք այդ իրավիճակներին, դրսից երևում է շատ պատրաստ ենք, և երևում է, որ ամեն բան լավ է մեր կյանքում, եկեղեցուց եմ գալիս, աղոթքաժողովից, ես էլ աստվածաշունչս թևիս տակ, դու նման ես այդ վառարանի ուտեստին, մսին, գրիլին, չգիտեմ ինչին, գեղեցիկ տեսք ունես, ախոր ժապեր հոտ է գալիս քո վրայից, բայց Աստված ասում է, հլը միատ հլա ուզում եմ համոզվեմ ներսըդ, հում ես դու մնացել, հլը քո արյունը քո մեջ է, քո մարկային բնազդը, քո հին էությունը, հլը քո մեջ հում ա մնացել, դու դեռ չես էփվել, դու պետք ա փոխվես, այնպես ինչպես քո կիսուրին ես արձագանքում, այնպես ինչպես հարևանի հետ բախվեցիր, ես քեզ ախր ուզում եմ ցույց տամ, հում ես դու, դու պիտի էփվես, դու պիտի քնությունը նորից հանձնես, դրա համար ոմանք, որոշ հավատացյալներ, ինչպես եղբայրն ասեց, որ կարող են ամբողջ կյանքը գալ եկեղեցի, բայց չփրկվել, չփոխվել, վառարանի մեջ լինել, բայց չփվել, Սեթրակ, Միսակ, Աբեդնակովն էլ էին վառարանի մեջ, բայց իրանց ներս էին քան է փված էր, որ իրանք դուրս եկան այդտեղից ավելի բարձացած, զորացած, կայացած։ Եկեք կանգնենք տիրոջ առաջ։ Քուրեր եղբայրներ, չգիտեմ ձեր դուրը կգա թե ոչ, բայց առջևում ունենք քննություն, ամբողջ եկեղեցով գործնական քննություն ունենք, և չեմ ցանկանա, որ որևէ մեկը տապալվենք այդ քննության ժամանակ, կուզենամ, որ իրոք պարզ երեսով մտնենք Աստծո առաջ, և ասենք, քննիր իմ սիրտը Տեր, և քննիր իմ մտածմունքները Տեր, քանի դեռ քննությունը չի եկել, հիմա եկեղեցում ենք, շատ լավ է և ապահով, մեր ուսուցիչն էլ այստեղ է, եկեք խոսանք իր հետ, եկենք իմանանք, որ հարցերն են քննության մեջ լինելու, եկեք իմանանք, ինչ է մեզ պատրաստվում առաջիկայում, Հիսուսն ասեց, աղոտ կարեք, որ փորձության մեջ չընկնեք, ոչ թե չանցնեք փորձության միջով,
մենք անցնենք փորձությունների միջով, մենք անցնենք անապատների միջով, բայց չմնանք փորձության մեջ, չմնանք անապատում։ Սիրելի Հայր, քո որդի Հիսուսի անունով գալիս ենք քո առաջ։ Մենք հասկանում ենք, որ դու ես սրտեր և երիկամունքներ քննող Աստված։ Դու էր, որ Սամուելին ասացիր, որ դրանց դեմքին մի նայի, Աստված սրտին է նայում, մարդը երեսին։ Մենք շատ անգամ երեսանց փորձել ենք քրիստոնյա լինել, շատ անգամ երեսանց բաներ ենք արել, որ խաղացել ենք, տպավորություն ենք թողել, բայց քեզ չենք խաբի։ Դու մեր երեսին չես նայում, դու մեր սրտին ես նայում։ Եվ ուզում ես այսօր ստուգել, ինչ կա մեր սրտում։ Փառամոլություն, թաքնված մեղքեր, բաներ, որոնք ես հաճելի չեն, քննության ենթարկեր ինձ Տեր, և քննիր ինձ Տեր։ Չգիտեմ ինչպես դա կլինի, հաջողությամբ թե անհաջողությամբ, առողջությամբ թե հիվանդությամբ, մարկային հարաբերությունների մեջ թե ֆինանսներով, դու լավ գիտես հիմա իմ առաջ ինչ քննական առարկա կա, որ պիտի հանձնեմ, որտեղից եմ ես կաղում, որ քննությունից եմ լիգվիտ մնացել, գուցե անցյալից դեռ բաներ կան, որ այդպես էլ չեմ հանձնել քննությունը, վատ սովորությունների քննությունը հետաձգել ու հետաձգել եմ։ Տուր ինձ մի նոր շանս, տուր ինձ մի նոր հնարավորություն վերահանձնելու իմ նախկինից մնացած քննությունները Տեր, և պարզ երեսով կանգնելու քո առաջ։ Դու ասացիր, ով որ հաղթի, կյանքի պսակը կստանա։ Կյանքի պսակը պարտվողներին չեն տալիս, կյանքի պսակը ինքնաբերաբար ձեռք չեն բերում։ Հակոբոսն էլ ասաց, ով որ համբերի, կյանքի պսակը կստանա։ Ահա քննության գնահատականը քո։ Եվ ամենավերջին քննությունը, ամենավերջին գնահատականը, որ ուզում ենք արժանանանք, բարի և հավատարիմ ծառա գնահատականն է Տեր։ Արժանացրում ես այդ օրվան, արժանացրու Տեր։ Ինչ է ձեր կյանքը, ասեց Հակոբոսը, քննություն է մեր կյանքը, մեր կյանքը քննություն է։ Եվ գուցե ոմանց համար այս կիրակին քննություն էր այստեղ գալը, ես ուզում եմ քեզ բարձր գնահատեմ կեցես, որ դու հաղթահարեցիր քո դժվարությունները։ Գուցե քննություն քեզ տանն է սպասվում, որ այստեղից պիտի գնաս տուն, ու կա տանը մեկը, որ քեզանից քննություն այսօր պիտի վերցնի։ Չտապալես, հիշիր, կյանքը քննություն է, ամեն օրդ քննություն է, հավատարմության քննություն, սիրո քննություն, տիրոջից վախենալու քննություն։ Եվ Երանի թետերը մեզ էլ ասի, հիմա հասկացա, հիմա իմացա, որ դու վախենում ես ինձանից և դու սիրում ես ինձ։ Սրբության քննություն, նվիրման, դավանանքի քննություն, ֆինանսների մեջ մեր քննությունը։ Տեր, քո առաջ եմ գալիս որպես քո աշակերտ, ներիր, որ շատ քննություններ տապալել եմ, ներիր, տուր ինձ ևս մեկ նոր հնարավորություն։ Եղբայրը խոսեց ներման մասին, դա քննություն է, նորից տուր ինձ հնարավորություն ներելու մարդկանց, տուր նաև հնարավորություն ներողություն խնդրելու, սա էլ է քննություն։ Դրա համար հիմա իմ սիրտը քեզ եմ ներկայացնում, քննիր իմ սիրտը, քննիր իմ անձը, ահա ես Տեր, քո առաջ եմ ամբողջով։ Շնորհակալ եմ քեզ, Հիսուս։ Եկեք երկրպագությամբ մեր սրտերը բերենք Տիրոջ առաջ։